Dit is wat sal op is vir sy gaaf aan die Vader. As hoe kan is ons dan die kan te kwet aan as hy daar was so as hy daar was so no und best da was schon jamme der hat da so gut der hat da so eine schache und so wie ich und dann kommt das ein das hat bitte weil wohl lange wurde als als wurde und das dann auch so wurde ist wohl fast von der Fahrt weg dann Եվ որով աստորը եվս մեկ ապտակ հասցրեց ադրբեջանի ռազմավարական քաղաքականությանը, որը ջերմ աջակցություն է ստանում Թուրքիայի կողմից։ Այսինքն Իրանը հստակ իր որոշումը եվս մեկ անգամ վերահաստատեց, որ ինքը կատեգորի դեմ է Ղարաբաղում որևէ պատերազմի ռազմականությունների և կրկնի այդ ճանապարհը։ Սա շատ կարևոր է և կարծում եմ, որ սա պայմանավորվի քրոշ։ Ինչ հարցը։ Ուղղակի մայրտեն մահկանացումների շրջանակում, մայրտեն մահկանացումների շրջանակում, մանդրադառնալ նաև անձնական ապրելյան, որ ուղղակի մեկ նյութը ուշ եկան։